Zor demek, zor demesi. Sayıra, sesmez. Xandakos es hanrayn es vor mer unetsats kan men hogi tagits. Mer joghurtin, mer gyughi joghurtin. Բայց այդ 20-ը որ դեց է։ 20-ը որ ուտում են 100% փողը տան միլիոնս գրպանը դնում։ 20% պետք է տա մեր ժողովրդին։ Աշխարհը տեց կա, որ ամեն պետությունը մեր կա։ Մեր ընդեր կնեն, մեր գյուղին դեր կնեն։ Հիմա ես աշխատել եմ, հիմա չեմ աշխատում։ Պապաս աշխատելա չի աշխատում, վաղը թոշակ ես գնալու։ Եկ գնացել եմ։ Դու փորձել ես դու, չի՞ մասը։ 20% մերն է։ Քուետնա, քուետը ոնց է։ 20% տա մեր ժողովրդին։ Իրա հողի տակի, իրա գյուղի տակի ստանում ոչինչ բան չկա։ Տարվա կտրվածքը 18000 փող է տալիս։ 18000 տարվա կտրվածքը։ Միլիարդներ են ուտում։ Երևան են ուժում, մտեք Երևան սրտաբանականը սա քաջարանցի է դա։ Դա որ ասել է այս մենք ասում։ Դուք ժամը 5-ին 15 պատած պայծետում եմ, ասայական պայծետում եմ։ Դուք նայեցեք, թե ինչ գազեր է արդահան։ Ես սա խնդրում եմ ժողովուրդ։ Բայց հանգում աշխատող մարդը ինք աննիճական, այնտեղ ինչ որ միջոցառումներ կան, որ ենք փոշեն։ Ոչ մի միջոցառումներ չկա։ Հանգում ինք փոշի ոչ վերած։ Կամ բասա հանգում, պետք է քանի երևի, որ ինքը ինքը արեստական բնական հիմա։ Մեզ մոտ մեր գյուղը, քանի վերևից է, չէ, մեր գյուղը համեմատական ավելի մաքուր է, այսօր քանցե քաջանը, քաջանը։ Ես մի ժամանակ հրել էի գործարանում է, ՕՏԿ-ի պետն էի, կոմունիստների վերջի շրջանում։ Դե այն ժամանակ հասկանում էի, որ ստուգում ենք օթի բանը, կեղտոտությունը, մեծ մաս էր կազմում։ Եթե դաժե, եթե մի քիչ կեղծում ենք, եթե այդ կեղծը կլինի, չլիներ, հրել է գործարանը, չի գործեր։ Մեզ ոչ մի բան չի առաջարկվել, թե իրանց գլխով ինչ են արել, առանց մեզնից հարցնելու։ Կառավարության որոշումը որ եկան, առանց մեզ հասցնելու։ Մենք էլ կանգնեցինք մեր հողերի պաշտպանության համար։ Ու պաշտպանեցինք։ Հիմա այդ որոշումը չեղա դա հայտարարվել, բայց սարվեցվել ա, ոնց որ կարելի ասած։